ինչ զարգացում ունենա։ Ուրեմն Միացյալ Նահանգների Սենատը 3 պատմական բանաձև է ընդունել, որը որ առաջին անգամ է Սենատում ընդունվում, եւ հիշում եք բոլոր նախկին ծերը Արտաքին Հարաբերությունների Հանձնաժողովում, եւ հանձնաժողովից այն կողմ չի անցել մեծ հաշվով եւ վիժեցվել։ Եվ այս առումով շատ կարեւոր է, որ ԱՄՆ-ը օրենսդիր մարմին է, այլևս կարող ենք ասել, ԱՄՆ-ը օրենսդիր մարմին է, ամբողջությամբ ճանաչել եւ դատապարտել է հայոց ցեղասպանությունը։ Գիտեք, ԱՄՆ-ը կոնգրեսը բաղկացած է ներկայացուցիչների պալատից եւ սենատից, եւ ներկայացուցիչների պալատը ընդունել է թիվ 256 բանաձևը, սենատը ընդունեց թիվ 150 բանաձևը, որից հետո մնում է, որ գործադիր իշխանությունը հետեւի օրենսդիր իշխանության կամքին, որը ես կարծում եմ ժամանակի հարց է, բայց սա շատ կարեւոր խթան կարող է հանդիսանալ աշխարհի մյուս երկրներում, տարբեր պարլամենտներում սկսված եւ դեռևս ավարտին չհասած նմանատիպ բանաձևերի ընդունման գործը։ Հետևանքը, որ հետևանքը քաղաքական է միանշանակ, իրավական ազդեցություն չունի բանաձևը, քաղաքական նշանակություն ունի եւ շատ մեծ նշանակություն ունի։ Ինչ հրաբերում է նախընտրական տարուն, ապա ես կարծում եմ, որ նախագահ Տրամփը կվերընտրվի, իմպիչմենտի գործընթացը չի հասնի ավարտին, այսինքն սենատը նրան կպաշտպանի։ Ես նկատի ունեի նախընտրական տարին այս բանաձևի առումով, հա, ինչ Տրամփի վերաբերմունքը այս բանաձևին։ Երեք Տրամփը նախագահն է, որը որ երբեք չի խոսել ցեղասպանությունը ճանաչելու մասին, բայց նրա օրոք ԱՄՆ-ը կոնգրեսը ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Սա հետաքրքիր հանգամանք է, իսկ մնացած տեխնացիաները, որոնք խոստանում են, որ կընդունեն ցեղասպանությունը կճանաչեն, այլևս այնքան էլ զորեղ չէ այդ խոսքը, որքան որ ժամանակին է, որովհետև այլևս կա կոնգրեսի երկու բանաձև եւ ավելին արդեն կարող է գործող նախագահ նաեւ հետևել այդ բանաձևին։ Այստեղ Թուրքիայի պահվածքը շատ կարեւոր է, նաեւ Թուրքիայի պահվածքով է պայմանավորված մեր հաջողությունները Միացյալ Նահանգների կոնգրեսում։ Այսինքն մեծ կռիվ է գնում, այդ կռվի մեջ մենք մեր խնդիրները առաջ ենք տանում եւ մենք բնականաբար շահում։ Այո, դա նորություն չի, որ Թուրքիան պետք է ճանաչի եւ Թուրքիան պետք է գործողություններ անի, ոչ թե այլ երկրների անելիքով կարող է Թուրքիան ինչ որ բան անել, բայց համաշխարային համամարտկային, հա, առաջադեմ երկրները, լավ, ասենց ասեմ, առաջադեմ երկրների ընդունումը իր ազդեցությունը ունենում է Թուրքիայում կարծիքի ձևավորման վրա, եւ թուրքական հասարակությունում եւս մեկ անգամ սկսում են քննարկումներ, բանավեճեր։ Ներքին խմորումների, այո, իրավական որևէ հետևանք այն հիմա չունի։ Կա կարծիք նաև, որ նման բանավեճերը, բանաձևերը ազդում են Թուրքիայում ազգայնականության զարգացման վրա, որի մասին շատ է խոսել Հրանտ Դինքը, որ նման բանաձևերով ազգայնականությունն է աճում Թուրքիայում եւ հակառակ էֆեկտ է ունենում Թուրքիայի ներսի համար, ես ասում։ Սա էլ է կարծիք, սա էլ կա, բայց ես չեմ կարող ասել վստահաբար, որ սա ունի վատ ազդեցություն Թուրքիայի ներսում։ Այսինքն վերջին հաշվով մարդիկ ամեն մի նման դեպքում իրենց հարց են տալիս՝ բալավ ի՞նչ ա եղել 100 տարի առաջ, բալավ մենք մեղք ունենք թե չունենք, եւ արդյոք մենք պետք է մեր պատմությունը քննարկենք թե ոչ։ Կգաք այդ հարցը տակ, ասեք, հիմա օգտագործեց, հիմա ի՞նչ։ Հետեւաբար պետք չի ձևավորել այնպիսի ակնկալիքներ մեր ժողովրդի մոտ, որից հետո արդյունքները միանշանակ միանգամից չեն երևում, որ մարդիկ չասեն՝ «Վայ, բայ, մի ճանաչես, բայ ի՞նչ», կամ «Վայ, բայ, հիմա օգտագործեց ցեղասպանություն բառը, բայ ի՞նչ»։ Դա process-ա, գործընթացա, որ այդ ամբողջ աշխարհով մեկ տարբեր ինստիտուտներում հասնում ենք նրան, որ հայոց ցեղասպանությունը դառնում է անբեկանելի, անքննարկելի փաստ։ Որը կարող է դա միանշանակ։ Նա հաճ։